Սիրելի հեռուստատեսողներ, 2021 թվականի սեպտեմբեր ամսին առաջին անգամ կազմակերպելու է Կարեն Վարդանյանի անվան առաջին, այսպես ԱԹՍ մրցույթը, ինչպես գիտեն Կարեն Վարդանյանի անվանը շատ մեծ է անգնահատելի տեխնոլոգիական ոլորտում, նա իսկապես պայքարել է մինչև վերջ ու ստեղծել այն ներուժը Հայաստանում իսկապես արմատ լաբորատորիաները մենակ բավական են, որ մենք ունենանք պայծառ և շատ լավ ապագա, խոսքը իհարկե մեր երեխաների մասին է, ինժեներների ապագա մասին է, որոնք զարմացնում են իրենց ստեղծած տարբեր ինժեներական հետաքրքիր լուծումներով, ու ասենք, որ հայտերն ընդունվում են մայիսի 6-ից 26-ը ընկած ժամանակահատվածում, այնպես որ մանրամասները կիմանանք հենց հիմա հարցազրույցի ընթացքում։ Մեր տաղավարում է Կարեն Վարդանյան կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Ավետիք Քերոբյանը և Կարեն Վարդանյան կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ Ասյա Սեփխանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, և այո, Մանեն ասեց, որ Կարեն Վարդանյանի ավանդը ու ներդրումը անգնահատելի է, խնդրեմ ներկայացնեք ընդհանուր գործունեությունը կրթական հիմնադրամի, որից հետո արդեն ԱԹՍ-ների մասով ավելի կոնկրետ կխոսենք։ Կրթական հիմնադրամը նպատակ ունի Կարեն Վարդանյան հասարակական գործչի ավանդը և գաղափարներն ու նպատակները շարունակել իրականացնել արդեն իդեմս այս կառույցի և համակարգային ձևով։ Կարեն Վարդանյանի համախոհները և ընկերները շատ են, և կառույցը նաև մշակույթ կձևավորի, որ լավագույն մարդկանց ոչ միայն լավագույնը մատուցենք կենդանության օրոք, այլ նաև նրանց ֆիզիկական ներկայությունից հետո։ Կարեն Վարդանյանի այն գաղափարները, որոնք ընկած էին մարզային զարգացումը, Հայաստանի ապակենտրոնացված զարգացումը, ինչպես նաև երեխաներին տեխնոլոգիական կրթությունը հասանելի դարձնելն են հենց ընկած այս կրթական հիմնադրամի հիմքում, ինչպես նաև մենք պիտի գեներացնենք գաղափարներ և նպատակներ հանուն այն տեսլականի, որոնք մենք ժառանգել ենք պարոն Վարդանյանից։ Շատ լավ, և այս գաղափարի շուրջ տարբեր կառույցներ են հավաքվել, կխնդրեմ ներկայացրեք, ովքեր են կազմակերպում այս մրցույթը և ովքեր կարող են մասնակցել։ Մրցույթը կազմակերպում է Կարեն Վարդանյանի անվան կրթական հիմնադրամը, մասնակցությամբ արտակարգ իրավիճակների նախարարության, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, Հայաստանի ամերիկյան համալսարանի և առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության։ Մրցույթի գաղափարը միշտ եղել է, և այսօր էլ անընդհատ թռչող սարքերի զարգացման և կիրառումների բազմազանության պայմաններում մենք նպատակարմար գտանք առաջին լուրջ միջոցառումը հիմնադրամի կողմից կազմակերպել հենց այդ բնագավառում, հենց այդ ոլորտում։ Մրցույթը հիմնականում կազմակերպված է փրկարար ծառայությունների, փրկարար առաջադրանքների շուրջ։ Մենք ունենալու ենք և կրակի օջախների հայտնաբերման, և տուժածների հայտնաբերման, և նրանց փրկարար փաթեթների, գոյատևման փաթեթների առաքման, և որոշ այլ առաջադրանքների շուրջ։ Մասնակցել կարող են բոլոր ցանկացողները, սկսած դպրոցական թիմերից, մինչև մասնագիտացված ընկերություններ, և մրցույթի հայտերը, ինչպես արդեն ասացիք, ընդունվում են, մենք սոցիալական ցանցերում տարածել ենք, և սպասում ենք, արդեն ունենք առաջին գրանցվածներին։ Իսկ ինչպես պետք է պատրաստվեն մասնակիցները, որպեսզի կարողանան լուծել մրցույթի ընթացքում առաջադրված խնդիրները։ Մենք նախատեսում ենք, որ հայտերը ընդունվելուց հետո կազմակերպենք մասնակիցների հետ ընդհանուր հավաք, որի ընթացքում կբացատրենք մրցույթային առաջադրանքների էությունը և դրանց դասակարգումը, բայց իհարկե շատ կարևոր է, որպեսզի այն թիմերը, որոնք որ մասնակցության հայտ են ներկայացնում, իրենք ունենան որոշակի, արդեն ունենան որոշակի պատրաստություն, որովհետև 4 ամսվա ընթացքում զրոից պատրաստվել, դա մի քիչ անիրատեսական կլինի։ Դե կարծում Արմատի լաբ շրջանավարտների շատերը կմասնակցեն, իսկ նրանք արդեն փորձ ունեն։ Մենք չենք սահմանափակում մասնակիցների շրջանակը ոչ մի կերպ։ Ես գիտեմ, որ կան անընդհատ թռչող սարքերով զբաղվող բազմաթիվ ընկերություններ, թիմեր, պատրաստության տարբեր աստիճանում գտնվող, բայց մրցույթը կազմակերպելու և դասակերպելու ենք այնպես, որպեսզի սկսնակներն էլ, մասնագետներն էլ հետաքրքրություն գտնեն մրցույթին մասնակցելու, և մրցույթի արդյունքներով նույնպես իրենց համար ինչ-որ բան տանեն այդ մրցույթից։ Որքանով հասկացա, այս մրցույթի շրջանակներում ԱԹՍ-ները հիմնականում հումանիտար և փրկարարական բնույթի են, ճիշտ եմ հասկանում։ Այո,
Այո, առաջադրանքները հենց մենք արտակարգ իրավիճակների նախարարության հետ միասին մշակել ենք, առաջադրանքները շեշտադրված են հենց այդ ուղղությամբ, փրկարար աշխատանքներ, արտակարգ իրավիճակներին արձագանք։ Այսինքն զրոյից պետք է հավաքի թիմը անօթաշու թրշող սարք։ Դա պարտադիր չէ։ Այսինքն եղած իրենց ունեցած ATS-ներն էլ կարող են հարմարեցվել այդ առաջադրանքների կատարման։ Բայց պետք է ստեղծված լինեն Հայաստանում։ Դա եմ ասում։ Թիմերը պետք է ստեղծված լինեն Հայաստանում, հիմնականում Հայաստանում գործող թիմերի համար են կազմակերպում, բայց ինչ չէ, հաջորդ տարիներին կարող է նաև մրցույթ դառնա միջազգային, ես չեմ բացառում ոչ մի բան։ Մենք էլ չենք բացառում, հատկապես երբ ունենք միջազգային մրցույթների փորձ, ոսկե ռոբոտեքսի մասին եւ այլն եւ այլն, բայց ինչն է հետաքրքիր, որ այստեղ կամ փաստորեն բարդության խմբեր, այսինքն կամ ավելի պարզ առաջադրանքներ, պարզ խնդիրներ եւ բարդ կխնդրեմ ներկայացնել նաեւ այս խմբերը, ինչպես եք տարանջատելու իրեր։ Իրականում 3 մակարդակում է լինելու մրցույթը՝ դպրոցահասակներ, իդեմս Արմատ ինժեներական լաբորատորիայի սաների եւ ոչ միայն, երկրորդը սիրողական խմբեր եւ երրորդը արդեն մասնագիտական խմբեր եւ ըստ իրենց գիտելիքների եւ ունակությունների է լինելու բարդության աստիճանը, երեք հիմնական խնդիր են լուծելու՝ կրակի օջախի հայտնաբերում, դպրոցականների դեպքում ծուխ է լինելու, տուժածի հայտնաբերում եւ գոյատևման փաթեթի առաքում եւ արդեն երրորդը տեղանքի ախտահանում։ Դպրոցականների դեպքում ծուխ է լինելու, իսկ այդ դեպքում պրոֆեսիոնալների դեպքում ինչ է լինելու։ Պրոֆեսիոնալ դեպքում կլինի կրակի օջախներ, որոնք որ տեսանելի տիրույթում դժվար հայտնաբերվող կլինեն, այսինքն կլինի երևի թե ածուխներ, հա, որը հայտնաբերվում համար արդեն ավելի լուրջ տեխնիկա անհրաժեշտ լինելու անթաճի թրջող սարքի վրա տեղադրված։ Իսկ մենք հիմա ունենք մեր այնի բալանսում, այսպես ասենք, նմանատիպ սարքեր, որոնք օգնում են իրենց աշխատանքը։ Ինչքանով ես տեղյակ եմ, այո, ունենք այդպիսի սարքեր, բայց իհարկե դա այն բնագավառն է, որտեղ տեխնոլոգիական զարգացումը անընդհատ է, եւ մենք նաեւ խթանելու ենք այս մրցույթի անցկացումը, խթանելու ենք, որպեսզի Հայաստանում գործող թիմերը եւ հայկական ընկերությունները ավելի ակտիվորեն զբաղվեն այդ ուղղություններով, որովհետեւ դա աշխարհում շատ տարածվող, այսօր շատ տարածվող ուղղություն է եւ ATS-ների տարածվող կիրառում եւ անհրաժեշտ ուղղություն է։ Եվ անհրաժեշտ է, այո, ես տեղյակ եմ, որ շատ երկրներ արդեն ATS-ները կիրառում են, բացառապես ATS-ներ են կիրառում հենց հայտնաբերման եւ գոյատևման փաթեթների առաքման, որովհետեւ դա բացառում է մարդկային ռեսուրսի ներգրավումը, ավելի անվտանգ է դարձնում արտակարգ իրավիճակների արձագանքում եւ ավելի արագ։ Անգամ համավարակի ընթացքում փաստորեն եղել են դեպքեր, որ բնակելի տարածքներում բարձր ջերմությամբ մարդկանց են հայտնաբերել։ Այո, ախտորոշել փաստորեն դրոններն են այսօր ախտորոշում։ Նիդերլանդներում դա տարածված պրակտիկա է եւ այնտեղ ATS-ները կիրառում են նույնիսկ բնակչությանը տարատեսակ աղետների կամ արտակարգ իրավիճակների ժամանակ ազդարարման համար, ինչպես նշեցինք, տարածքների ախտահանման համար են կիրառում, իսկ դա արդեն լուրջ առաջադրանքներ են, որոնք որ շատ ավելի հեշտ է կատարել ռոբոտացված համակարգերի միջոցով եւ ավելի արագ, քան օգտագործելով ավանդական միջոցները։ Դերլանդերում վարձել կջրեն ATS-ներով, նրանցից ամենից սպասելի է, իրական լավի մասով, որտեղ է տեխնոլոգիական կակաչներ, չէ՞, վարձեր, ավանդական կակաչներ։ Այո, վարձեր, կակաչներ էլ, այո։ Բայց ավելի շատ վարձեր։ Իդեպ տեղանքից խոսեցինք, ասենք որ մրցույթը անցկացվելու Լեռնապատում, Բոռումարս, ինչով է պայմանավորված այս ընտրությունը։ Ընտրությունը պայմանավորված է հենց կրթական հիմնադրամի գաղափարով, այսինքն ապակենտրոնացած զարգացում ապահովելով։ Լեռնապատ գյուղը Վանաձորից մի քանի կիլոմետր հարակից գյուղերից է, եւ Կարեն Վարդանյանի անվան կրթական հիմնադրամի կենտրոնը սարքվելու է Վանաձոր քաղաքում, իսկ մրցույթը զուտ տարածքից ելնելով, քանի որ թրիչկուղին արդեն իսկ պատրաստ է, իդեպ թրիչկուղին տեղակայել ենք Լեռնապատ գյուղում, ինչը կզարգացնի նաև համայնքը մի փոքր, նաև այնտեղ պլանավորում ենք ճամբարային տարածք ունենալ, փորձարարական ճամբարային տարածք, որը կապահովի եւ աշխատատեղեր, ինչպես նաև Երևանից մասնակիցներին կուղորթի, որպեսզի գնան այնտեղ ոչ միայն անօթաչու թրջող սարքերի ուղղվածությամբ, այլ նաև ծրագրավորման եւ տեխնոլոգիական ոլորտի, գնան այնտեղ հանգստանան, ինչպես նաև իրենց փորձը փոխանակեն տեղի երեխաների հետ եւ վերադառնան այստեղ։ Շատ է։ Եվ վերջում նաև մեր հեռուստատողներին տեղեկացնենք, ինչպես կարող են դիմել եւ ովքեր են լինելու ընտրողները, այսինքն ժյուրին
միայն հայեր են, թե նաև հրավիրվելու են դրսից մասնագետներ։ Կազմ խորհուրդը, ինչպես նշեցինք, բավականին լայն է, մենք եւ ունենք նախարարություններից մասնակիցներ եւ ունենք առաջատար տեխնոլոգիական ձեռնարկությունների միությունը, հաստատ ամերիկյան համալսարանը, բայց մրցութային առաջադրանքների լայնությունից ելնելով, ժյուրին բազմակազմը լինելով, այսինքն մենք կունենանք եւ մասնագետների կազմ եւ ինչ չէ նաեւ պաշտոնյաներից բաղկացած խմբեր, դեռ իհարկե անհատական կազմը հայտնի չէ, թե ովքեր կլինեն, ես մանրամասներ չեմ կարող հիմա ասել, բայց ինչպես ասացինք, մրցույթին կարող են դիմել հենց Կարեն Վարդանյան org.get.org կայքում տեղադրված մրցույթային պայմաններով եւ ընդեղ էլ կա մրցույթի հայտի ձևը։ Մրցույթը ենթադրում է նաեւ հաղթողների, նաեւ ենթադրում է, որ հաղթողներին պետք է ինչ-որ նվերներ եւ մրցանակներ շնորհվեն, հաղթողները ինչ կստանան։ Մրցանակային ֆոնդ անպայման լինելու է, մենք նախատեսվում բազմատեսակ խրախուսման միջոցներ եւ մրցանակներ, բայց այդ ամենը հայտնի կդառնա արդեն մրցույթի մասնակիցների շրջանակը պարզ լինելուց հետո։ Սպասենք, շնորհակալություն։ Մենք ձեզ հրավիրում ենք սեպտեմբերին մանրամասներ իմանալու։ Մենք ձեզ հրավիրում սեպտեմբերին արդեն մրցույթ։ Մինչ այդ կոչ ենք անում բոլոր նրանց, ովքեր իրենց տեսան այս մրցույթի շրջանակներում, Կարեն Վարդանյան.org կայքով լրացնել հայտադիմում եւ մասնակցել այս շփմանը։ Վերջնաժամկետը մայիսի 26-ն է, ուշադիր եղեք։